Ընդդիմադիր դաշտն ակտիվ գրում է, որ ՔՊ-ն ձախողվեց Գյումրիում, Նիկոլի վերջը եկավ եւ այլն։ Լուրջ եք խոսում։ Կա տենց ուժ, ում մարզերում ընենց են դիմավորում, ինչպես հիմա Փաշինյանի թիմի են դիմավորում։ Կա տենց ուժ, որ կարող է հավասարապես մրցել Փաշինյանի հետ քաղաքական դաշտում։ Մի կողմ թողնենք այդ մարդկանց գիտակցության մակարդակը, իշխանության անընդունելի որոշումները Արցախի եւ այլ հարցերի հետ կապված, բայց երբ իշխանություններին թալանի մեջ մեղադրում է Քոչարյանն ու Սերժը, մարդու ծիծաղ լաց է գալիս։ Երբ Արցախը հանձնելուց խոսում են նախկինները, ուզում ես ասել, բա այտենց ուժեղ տղեկ էիք, ձեր ժամանակ հարցը լուծեիք, ինչի՞ չեք արել։ Ինչով են ապրում թոշակի գնացած Քոչարյանն ու Սարգսյանը։ Որտեղից է ձեզ այդքան գումար, որը տենց առանձնատներում եք ապրում ու թիկնապահներով եք ման գալիս։ Կարող է ՀՀ-ի եւ Արցախի փողերն եք թալանել, որի պատճառով պատերազմից չխուսափեցինք ու պարտվեցինք։ Մեկ է ինչքան էլ վարկաբեկեք այս իշխանություններին, ձեր թալանի, բեսպրիդելի ու ապազգային քայլերի մասին կարելի է հատորներով գրքեր գրել։ Այո, ես դեմ եմ այս իշխանություններին, բայց դա չի նշանակում, որ նախկիններով քաղաքական գերեզմաններից հարություն եք առնելու։ 2021 թվականին էլ էիք ասում, ՔՊ-ն պարտվելու է, բա ինչի՞ չպարտվեց։ Գնացեք հեքիաթներ ձեր ռուսական տերերին պատմեք, ՀՀ-ում դուք ապագա չունեք, հետ չեք գալու։